2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի Հանրապետության դեմ Ադրբեջանը սանձազերծեց պատերազմ։ Բազմաթիվ ընտանիքներ ստիպված էին լքել իրենց տներն ու բնակավայրերը։ Եկեղեցիների համաշխարհային խորհրդի Հայաստանյան միջեկեղեցական բարեգործական կլոր սեղան հիմնադրամը որոշում կայացրեց օգնություն տրամադրել կարիքավոր ընտանիքներին, որոնք տարհանվել էին Արցախից և ապաստանել էին Արագածոտնի, Արմավիրի, Արարատի, Գեղարքունիքի, Կոտայքի, Լոռու, Տավուշի, Շիրակի մարզերում և Երևանում։ 2020 թվականի հոկտեմբերից մինչև 2021 թվականի մարտն ընկած ժամանակահատվածում բարեգործական ծրագրի շահառուներին տրամադրվել է անկողնային պարագաներ, հողաթափեր, վերարկուներ, ջերուցիչներ, սանիտարահիգենիկ պարագաներ և սննդի փաթեթներ։ Սեղան հիմնադրամն իրականացնում է նաև հոգևորականների և սոցիալական աշխատողների կարողությունների զարգացումը Արցախյան պատերազմից տուժած ընտանիքների սոցիալ-հոգեբանական աշխատանքի ուղղությամբ։ 2020-ից 2021 թվականների արցախցիների ծրագրով աջակցություն է ստացել մոտ 10,000 մարդ։ Արցախցիների ծրագրով հիմնադրամի տրամադրած աջակցության ընդհանուր գումարը կազմել է գրեթե 400 միլիոն դրամ։ Ընթացիկ ծրագրերին զուգահեռ Արցախյան երկրորդ պատերազմի արհավիրքից տուժածներին աջակցություն ցուցաբերելը լինելու է կլոր սեղան հիմնադրամի այս տարվա գործունեության հիմնական և շարունակական ուղղությունը։